Զոր Լեռնիկ հետ ո՞վ ա հարց բռնե։ Ինչ Լեռնիկ։ Նա որ ակաժներ հետ քաշել է ու քաղմասնեք է բռնե տարել է։ Ախպերս դե եկել չհամռվել էր, հետո միանգամից հասավ վրեքներս։ Լսի, քեզ ինչ եմ ասում, Թաթու։ Ախպերդ վզին բեսսամ մեծ պրոբլեմ ա փաթել։ Ու եթե այդ պրոբլեմը չլուծեցիր, կփոշմանես, որ вообще ծնվել ես։ Ո՞վ է այդ Լեռնիկը։ Սարոյի Լեռնիկն է։ Բա դուք անասուն չեք, արա։ Ախպերս դե հո ճակատին անունը գրած չէր։ Հետո էլ ինքը բան չասեց։ Կարոշի, լսեք, տեսեք ինչ եմ ասում։ Հեթում եք քաղմաս։ Ու ասում եք, որ պրովոկացիա եք արել, ինքն էլ ինքնապաշտպանվել է։ Խոշ ջան, որ տենց ասին, իրանց եմ փակել։ Կարես թքած ունեմ ում եմ փակելու։ Բայց 2 ժամից Լեռնիկը պիտի դուրս գա։ Եթե դուրս չեկավ, իմ հետ ես հարցը։ Едет, катится, зарешоченный вагон, Жулья в нем битком, вот и жмут собачком. Первый блин комом, а первый срок молодцом, бесплатно по стране.